Եկեքնի հերոս էր ճամփորդները։ Մի օր ակլորը բարձրացավ տանիքի վրա և ուզում էր աշխարհը տենալ։ Բայց ոչ մի բան չէր տենում, դիմացի սարը խանգարում էր և իջնում էր ու ասում էր. «Գուչի ախպեր, գիտես այն սարերի հետևից ինչ կա»,  ասեց գուչին։ «Չէ, չգիտեմ, արի գնանք աշխարհ տեսնելու»։ Եվ գնացին, անտառ հասան։ Եվ հետո մութը ընկավ, ակլորն էլ բարձրացավ ծառի վրա և ընդեղ քնեց, քեռի քուչին էլ թփերի տակ պառկեց ու քնեց։ Եվ հետո լույսը բացվեց, ակլորն էլ կանչում էր. «Ծուխրուխու, ծուխրուխու»։ Եվ հետո աղվեսը ասում էր. «Այս ինչ լավ նախաճաշ էր»։ Եվ հետո արագ-արագ վազեց ակլորի մոտ և ասեց. «Ակլոր աղբեր, այս ինչ ես անում ստեղ»։ «Մենք ճամփ գնում ենք աշխարհ տեսնելու»։ Աղվեսն էլ ասում է. «Վայ, ինչ լավ բան եք մտածել, ես էլ մի հատ բան ընկեր էի գտնում»։ Ակլորն էլ ասում էր. «Դե արի գնանք ճամփորդենք»։ Եվ հետո ակլորը ասում է աղվեսին. «Սպասի, գնամ, ընկերիս ասեմ, գնանք կգնանք ընկերիս»։ Եվ աղվեսը ասեց. «Որտեղ ընկերդ»։ Ակլորը ասում է. «Այն թփերի տակ»։ Աղվեսը արագ-արագ վազեց շան մոտ, շոմը հենց դուրս եկավ, աղվեսը փախավ, և եկյատը ավարտվեց։ Իսկ ակլորի՞ն։